Պարոն Ռաֆայելյան, ուզում եմ ներկայացնել, թե ինչ ունենք պարոն Նազարյանի գործով, ինչ բողոքարկման գործընթաց եք դուք սկսել։ Ուրեմն, ստացել ենք դատարանի որոշումը, ուսումնասիրել ենք արդեն իսկ այն, համաձայն չենք որոշման համար, թե այն հանգամանքը, որ դատարանը որոշելու չկանան ավել պարոն Նազարյանի, բայց այնուամենայնիվ դատարանի եզրահանգումները, որոնք ներառված են որոշման մեջ, ըստ պաշտպանական կողմի չեն բխում քրեական գործով ձեռք բերված փաստական տվյալներից և օրենքով սահմանված ժամկետը պաշտպանական թիմը պարոն Նազարյանի անպայման բողոքարկելու է դատարանի որոշումը վերակնից դատարան։ Մի փոքր դա ավելի այսպես բաց կբացատրեք, թե ինչի մասն է խոսքը կոնկրետ էլի, որպեսզի ավելի հասկանանք։ Դատարանը հանգել է հետևության որոշումը, որ արկա է հիմնավոր կասկածը, այսինքն Ռոբերտ Նազարյանը առաջությունների իրեն մերսակերպող առարկա արկայի կանոնավորման դիքերի պայմանները, պաշտպանական կողմը դրա հետ համաձայն չէ և բողոքարկելու է դատական արդը վերակնից դատարանում։ Չնայած դատարանը կասկածներ ունի, բայց ամեն դեպքում կալանավորման չի գնացել, հա, միևնույն ժամանակ դուք դա բողոքարկելու եք վերաքննիչում։ Այո, եւ ըստ էության պարոն Նազարյանը ներկայանս ազատության մեջ է, այո, որոշում բոլոր դեպքերում բողոքարկելու։ Իսկ պարոն Ռաֆայելյան, իրեն հրավիրել են հերթական անգամ չկալանավորելուց հետո, օրինակ այսօր հարցաքննության։ Բայց ոչ,